Գերգա Խարյաս գունդիս ծևրոբի կարդուլի ոսնեպրիս խուտան պոլիտիկուր դևնազ է սաղբրով են, այնը բուչուկ ուրիստք միտ մատ մխարդամ ճարպսատ աղջախիս սարմումատ գեն լպզեմ, ձեծ ոլակրծել դեպա, միսի ինպորմացիիտ Հոմելիսի մավդրոլոտ ոտցնեպամ Սարջոնը կոմիսիս թամջտոմար է դանիշնեմ, մակա գաբելաշուլի մանամդ է նացիոնալուրը մտրովիս կոմիսիս թամջտոմար է իղոլ։ Իբուլիս մեկուսես կոլիս դիրեկտորիս մուադգիլ է կալբտոնի նանա ամբրոլած է շվիլիս մակա շարվածիս պոլիտիկուրի սակմիանովիս դա գախարիա սակրտոլոստույս գունդիս էրոպիս գամո սկոլիս դիրեկտորիս մուադգիլ էրոպիտան գահատավիսուպլես։ Աղնիշնունի գադացխոտ իլեպա մաս սկոլիս ախալմա դիրեկտորմա մակա գաբելաշուլմա գահացնոր ոմելից իմավ դրովուլատ ոտցնեպամ Սարջևնու կոմիսիս թավջուդոմարետ դանիշնամ։ Սկոլիս դիրեկտորիս թանամդե բովազ է իս ռամդենիմ է դղիսին սկոլիս դիրեկտորիս շոտը ջինջիխածիս գատավիս ուպլեպի շեմդեք դայինիշնա։ Սնոբիստվիս մակ ագաբելաշվելի թավիս դրոզ է նաց մզրավովաս եմսախուր է բոտա